Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյանը 2024 թվականի ամառային զորակոչի նորակոչիկներին ուղերձ է եղել, որում ասված է. Սիրելի նորակոչիկներ, մեկնարկել է 2024 թվականի ամառային զորակոչը, և Սևան համայնքում դուք առաջինն եք, որ պատիվ ունեք համալրելու հայոց բանակի շարքերը։ Հունիսի 27-րդ օրը մի այլ խորհուրդ ունի, որը միավորում է հպարտության ու հայրենիքի պաշտպան լինելու զգացողությունները։ Դուք դառնալու եք մեր բանակի մի մասնիկն ու կենսունակ ուժը, այն ամրացնելով ձեր ներկայությամբ, ձեր արժանապատիվ ծառայությամբ։ Ես ցանկանում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը, զինվորագրվելով մեր զինված ուժերին, քաջ գիտակցի իր դերը ու ծառայության երկամյա տարիներն անցկացնի հայրենիքի տերն ու պաշտպանը լինելու պատվախնդրությամբ։ Իհարկե, առջևում նաև դժվարություններ են ու փորձություններ, բայց միևնույն ժամանակ այդ ամենը հաղթարելու շնորհիվ է, որ ձեռք եք բերելու նոր որակներ, դառնալու եք առավել կայացած ու ինքնավստահ։ Սիրելի նորակոչիկներ, դուք և ձեր ընկերները մեր համայնքի լավագույն երիտասարդներից եք, մենք հպարտությամբ ենք ձեզ ճանապարհում, միաժամանակ կիսում ենք ձեր ծնողների ու հարազատների հուզմունքն ու անհանգստությունը։ Հարգելի ծնողներ, գիտեմ, որ անբացատրելի են ձեր ապրումները, որոնք այս պահին միախառնվել են հուզմունքին ու հպարտությանը։ Մենք ձեր կողքին ենք, ու մեր օրհնանքներն ու բարեմաղթանքները ձեր զավակների հետ են։ Սիրելի նորակոչիկներ, մենք հավատում ենք, որ ձեր երկամյա ծառայությունը լինելու է բարեհաջող, մեր հայրենիքի անվտանգությունն ու ապահովությունն էլ այսուհետ նաև ձեր ձեռքերում են։ Հայրենիքի զինվոր լինելը մեծագույն պատիվ է, և այսօր այդ պատվին արժանանում եք նաև դուք, կրելով հայրենիքի պաշտպանը լինելու այն մեծ պատգամը, որ ձեր ավակ ընկերներն են փոխանցել ձեզ, պաշտպանելով հող հայրենին ու բռնելով անմահության ճանապարհը։ Սիրելի նորակոչիկներ, ձեզ մաղթում ենք խաղաղ ու անվտանգ, արժանապատիվ ու բարի ծառայություն, բազկի ուժ, մտքի զորություն, հայրենիքի զինվորին վայել պահվածք։ Սևան համայնքը ճանապարհում է ձեզ մեծ հպարտությամբ, օրհնանքների տարափով և անհամբեր սպասելու է ձեր տունդարձին։ Աստծո աչը ձեզ, մեր ժողովրդին ու հայրենիքին պահապան։ Սևան համայնքի ղեկավար Սարգիս Մուրադյան։